Եթե ճրագալույցին միայն կանթեղով լույս տանես, բայց ներսդ մութ մնա, ինչ արժեք ունի այդ լույսը։ Սուրբ Ծննդյան ճրագալույցը միայն լույս տանելու կոչ չէ, դա նախ եւ առաջ հոգու լույսը վառելու պահն է, լուսավորվել Քրիստոսով, հավատքով ու ապաշխարությամբ։ Քանի դեռ ներսդ չի լուսավորվել Քրիստոսի լույսով, այս կանթեղը պարզապես կրակ է։ Իսկ երբ արդեն լուսավորվել ես Քրիստոսի Սուրբ Ծննդյան լույսով ու ավետիսով, ապա այս լույսը դառնում է օրհնություն քո կյանքում։ Մասնակցիր Սուրբ Ծննդյան ճրագալույցի պատարագին, վառիր քո հոգու ճրագը եւ ապա նոր այս լույսը տար քո տուն, լուսավորելու նաեւ քո ընտանիքը։ Լույսը ծնվում է նախ սրտում, հետո նոր կանթեղում։ Նուբարաշենի Սրբոց Նահատակաց եկեղեցում Ճրագալույցի Սուրբ Պատարագը հունվարի 5-ին երեկոյան ժամը 17:00-ին։ Սիրով սպասելու ենք բոլորիդ։